Միշայի մոտ ռեստորանը տոնական օրերի առիթով հաճելի անակնկալներ է պատրաստել բոլոր այցելուների համար։ Կենթանի հնչողությամբ երաշտություն, լուսային յուրահատուկ էֆեկտներ, ձմեռ պապ ու հաճելի անակնկալներ։ Մեկ անձի համար վճարում եք 4900 դրամ, համտեսում ռեստորանի համեղ ուտեստները, վայելում գեղեցիկ երեկոն։ Արևելյան նարգիլեն ցանկության դեպքում կտրամադրվի ռեստորանի կողմից անվճար։ Կոլեկտիվ հայտերի դեպքում ռեստորանը կապահովի նաև տրանսպորտային միջոցով։ Հայտերն ընդունվում են նախապես, զանգահարեք 055-60-00-30 հեռախոսահամարով։ Միշայի մոտ ռեստորանում ստեղծում են պայմաններ ձեր օրը լիարժեք կազմակերպելու համար։ Հասցեն Գորիս կապան մայրուղի 6-րդ կիլոմետր։